Ne, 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 Mirtavun tamam, alustu. O çampu da ne? Yergrapa aytavun tamam. Yergrapa tğeki hamar. Ես вообще-то Ռուսաստանից եմ, բայց եկել եմ մի մնացել եմ կորոնավիրուսի ընթացքում ստեղ, բայց ես բալոբոմը կեստամ Հայաստանից համար ծառայելու։ Ես պարտավոր եմ։ Ես պարտավոր եմ։ Ու կզգամ որ յուրաքանչյուրս պետք է զգանք այդ մեր պարտավորությունը մեր Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Մենակ հաղթանակ։ Ու վсё, ուրիշ։ Միայն առաջ։ Հաշ չկա էլ։ Բավեսկա տվին կետա։ Ուրիշ վերջ չի կա նայանի։ Հա։ Աբրես տանը հեշ բանից է։ Միայն առաջ։ Խարուշ ջան, հարի քան։ Իրիոտ։ Համեն կեշտակ մեր հարցերը ուզենք ու կանք։ Այսօր մենք չեստանք եկուց հաստատ դերտանք կողքերը կանգնենք Աստված իրանց հետ այդ թուրքերին մի հատ իրանց տեղը ցույց տան։ Բոլորս բարդադիր պիտի գնանք։ Ապրիլյան ժամանակ նորակոչիկ ենք եղել։ Ամեն դեպքում ինչ ուզում ա լինի գնալու ենք։ Երեք եղբայրներս էլ մեկնում ենք, գիտե՞ք, արդեն մեկը մեկնել է, ես եմ մեկնելու, վաղն էլ առավոտ մյուսն էլ մեկնում ենք վեճնական այս հարցին լուծում տալու համար էլի, իշխ տեսնենք դրամատությունը շատ բարձր է բոլորի մոտ էլ։ Ու բոլորս էլ մարդական ենք տրամադրված, մեր ընկերներին ամփորձանք գրիվ։ Մենք իրացել ենք երթակ միանանք իրաց։ Ճանապարհում եմ Թորնիկից, որը պատվով ծառայել է տարիներ առաջ, այսօր էլ նորից գնում է։ Հպարտեմ իմ ընտանիքից 9 երիտասարդ, արդեն 2-ը հիմա տարան։ Եղբորս Թորները, իմ Թորները։ Այնպես որ մենք պատրաստ ենք մեր հայրենիքը պաշտպանելու։ Դա սուտ խոսքեր չեն, սա ավարայրի ճակատամարտն է նորից մեր լինելույության ճակատամարտն է։ Վստահ եմ, որ հաղթելու ենք։ Բարի ճանապարհ բոլոր երիտասարդներին, բարի վերադարձ։